Բարև ձեզ, երկրի հարց ծրագիրն է եթերում։ Ամառը այն ժամանակահատվածն է, երբ ակտիվանում են սփյուռքահայերի այցելությունները Հայաստան։ Հաճելի է քայլել երեկոյան Երևանի փողոցներով կամ լինել որևէ սրճարանում և կողքից անպայման ականջդ կշոյեն արևմտահայերենի հնչյունները, մեր հայրենակիցների տարբեր խոսվածքները։ Մարդիկ գալիս են Հայաստան, շատերը սեփական նախաձեռնությամբ, որոշները ընդգրկվելով որևէ մշակութային ծրագրում, իսկ որոշներն էլ այս տարի հարկադրաբար, խոսքը բնականաբար սիրիահայության մասին է։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Սփյուռքի նախարարության, հայրենադարձության և հետազոտությունների վարչության պետ Արման Եղիազարյանի հետ, բարի երեկո։ Մենք պիտի խոսենք ընդհանուր առմամբ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների, Սփյուռքի նախարարության կատարած աշխատանքների մասին, բայց այս համատեքստում այս տարի հատկապես սրված է սիրիահայության խնդիրը, անընդհատ քննարկումների առանցքում է, ես ինքս էլ երկու թողարկում արդեն մենք զրուցել ենք տարբեր հյուրերի հետ սիրիահայության խնդիրների մասին։ Հիմա այս համատեքստում Սփյուռքի նախարարության նախարարությունը ինչպես է տեսնում աշխատանքը սփյուռքահայերի հետ և ինչ է անում մի կողմից օգնելու սփյուռքահայերին հենց Սիրիայում խնդիրները լուծելու կամ նրանց, ովքեր արդեն Հայաստանում են, նրանց խնդիրների հետ կապված։ Սփյուռքի նախարարությունը, երբ որ ստեղծվեց 2008 թվականին, նրա առջև խնդիր կար դրված հստակ նպաստել հայապահպանությանը Սփյուռքում, նպաստել համահայկական ներուժի համախմբմանը և նպաստել հայրենադարձությանը։ Այս երեք խնդիրներով տարիների ընթացքում բավական աշխատանք կատարվեց։ Մասնավորապես, եթե խոսենք հայրենադարձության մասին, իսկ հայրենադարձությունը այսօր սիրիահայերի հետ կապված ամենակարևոր և բոլորին հետաքրքրող թեման է, կարող ենք նշել, որ Սփյուռքի նախարարությունը իր ստեղծման օրվանից անցավ այդ գործին, և քանի որ ի սկզբանե ցանկացած ծրագիր, իրավական ակտ, ինչ-որ միջոցառում ծրագրելույս, մենք հստակորեն քննարկում ենք այդ ամենը սփյուռքահայերի հետ կամ այն սփյուռքահայերի հետ, որոնց ուղված էր այդ ծրագիրը, մենք ի սկզբանե հայրենադարձության հարցով որոշեցին գումարել համահայկական մի գիտապրակտիկ, գիտակիրառական մի համաժողով, որտեղ կփորձեինք հասկանալ, ինչ պետք է անել, ինչ ճանապարհով պետք է անել, որպեսզի հայրենադարձությունը ավելի այսպես էֆեկտիվ լինի, ավելի ճիշտ կազմակերպվի և համապատասխանի միջազգային արդյունավետ փորձի։ Ներեգություն, ես այստեղ ընդհատեմ, հայրենադարձության մասին իհարկե պիտի խոսենք, բայց մինչ հայրենադարձության մասին ընդհանրապես Սփյուռքի հետ կապված, բայց քանի որ խոսքը սիրիահայերի մասին է, հատկապես որ այս պահին, չգիտեմ ինչքանով կիսում եք այդ տեսակետը, ավելի շատ գերերշվում է այն, որ խոսքը ոչ թե պիտի լինի հայրենադարձություն կազմակերպելու մասին, այլ Հայաստանում արդեն Հայաստան եկած սիրիահայերին օգնություն ցուցաբերելու պարզապես կամ Սփյուռքում Սիրիայում գտնվող հայերին։ Թե չէ, չգիտեմ ինչքանով եք կիսում այդ տեսակետը, որ այս պահին հայրենադարձություն ներգաղթ կազմակերպելը այնքան էլ ճիշտ չի դիտվում։ Հաշվի առնելով Սիրիահայ համայնքը որպես համայնք, որ ինչքան կարևորություն ունի և հայրենադարձություն կազմակերպելը, այսինքն թե այդ համայնքը թուլացնելը կամ վերացնելը ավելի շատ Թուրքիայի շահերից կփոխեր, քան իհարկե այդ մասին չէր, ես միտքս երբ զարգացնեի, կհասնեի հենց այդ տեղը, որ դուք ասեցիք, շատ ավելի լավ, որ դուք այսպես կոնկրետ ուղղությունը հուշեցիք։ Ամբողջ խնդիրն է, որ մենք այդպեսի մի փորձառություն ունեինք արտակարգ իրավիճակում հայտնված սփյուռքահայ խմբի, ոչ թե հենց արտակարգ իրավիճակում հայտնված խմբի, ուրեմն օգնության ծրագիրներ Հայաստանում ինտեգրման ծրագիրը։ Տարիներ առաջ իրաքահայերը նույն վիճակում էին եղել և մոտ 1500 իրաքահայ եկել էին Հայաստան, նրանց մի մասը Հայաստանից հեռացել էին դեպի Ամերիկա, 750 հոգի մնացել էին։ Մենք նրանց նկատմամբ բավական կարճ ժամանակում և բավական էֆեկտիվ ծրագիր իրականացրեցինք, ծրագիրը այս պահին ավարտական փուլում է, իրաքահայերը հաստատված են, իրաքահայերը իրենց նորմալ են զգում, աշխատատեղերով որոշ չափով ապահոված են, այդ գործընթացը ընթացքի մեջ է։ Հիմա սիրիահայերին անդրադառնալով նշենք երկու կամ ավելի քանակության առումով կարևոր խնդիրներ, որոնք այսօր մեր հանրության հետաքրքրում են և ես կուզենայի որոշ պարզաբանումներ նաև տալ։ Նախ քանակի վերաբերյալ։ Ասում են, թե սիրիահայ 3-5000, ուրեմն հայրենադարձներ կան կամ առնվազն այդ քանակությամբ սիրիահայեր, որոնք ցանկանում են հայրենադարձվել։ Իրականության մեջ մենք ցանկացած հաշվարկ անում ենք ելնելով ինչ-ինչ թվերից։ Հիմա սիրիահայերի 3-5000 թիվը կապված է քաղաքացիություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիության դիմաց սիրիահայերի քանակի հետ։
Քաղաքացիություն ունենալ չի նշանակում որոշել այստեղ ապրել։ Եվ դա չի նշանակում նաև, որ նրանք դիմել են այս իրավիճակից ելնելով։ Դա դիմել են 3 տարի առաջ, 4 տարի առաջ, հիմա այս իրավիճակը սկսվել է, այս մարդկանց գործնեայության այդ բնագավառում, իսկ մեր հիմա մենք բախվել ենք այդ 3000 թվի հետ։ Բայց իրականում սա ճգնաժամի հետևանքով լքածների թիվը չի, ավելին ասեմ, քաղաքացիություն ստացողների մի զգալի մասը միգուցե եւ Հայաստանում մշտական բնակություն չհաստատի։ Այսինքն 3000 թիվը այդ թիվն է։ Հիմա գանք փախստականներին, որոնք եկել են Հայաստան։ Հիմա երկու ճանապարհով են Հայաստան գալիս՝ ուղակի եւ միջնորդավորված ճանապարհներով։ Մի խումբ կա, որ նույնիսկ Թուրքիայի տարածքով է գալիս։ Թուրքիայի տարածքով բարձանում են դեպի, ուրեմն, Տրապիզոն, այնտեղից Բաթում, Վրաստանի սահմանով մտնում են Հայաստան։ Մի խումբը ինքնաթիռներով Հալեպից, Դամասկոսից թռչում են այստեղ։ Սրանց թիվը մեծ չէ։ Ընդհանուր առմամբ, եթե ասեմ, 150 առավելագույնը 200 մարդկանց մասին ենք խոսում։ Այստեղ տարբեր թվեր են հնչեցվում, ես լսեցի վերջերս մի սիրիահայ, ասում էր, թե խոսքը 5-10,000 մարդկանց մասին է, որոնք մասամբ եկել են, իսկ մեծամասամբ պետք է գան, ցանկանում են գալ, խնդիրներ ունեն։ Այս խնդիրները լուծվեցին։ Այսինքն, սիրիահայերը պետք է այնտեղ հյուպատոսությունից Հայաստանի Հանրապետության կամ դեսպանատենից ստանային իրենց վիզաները մուտքի նոր գային, գալիս էին այստեղ սահմանի վրա խնդիր էին ունենում։ Մենք այս խնդիրը հարթեցինք արդորս նախարարության աջակցությամբ եւ հիմա սիրիայերը կարող են գալ եւ սահմանը առանց որևէ արգելքի հատել, տեղում ստանալ վիզա եւ անցնել ներս։ Այս մեկ հարց։ Անձնագրերի հարցը լուծված է արդեն։ Անձնագրերի հարցի լուծումը խիստ պարզեցված է, այսինքն շատ կարճ ժամանակամիջոցում հայերը նախագահի ուրեմն հանձնարարությամբ շատ կարճ ժամանակամիջոցում կարող են անձնագրի հարցը կարգավորել։ Սա էլ խնդիր չի։ Բայց խնդիրը մյուսն է։ Մենք միգրացիայի գործակալության հետ աշխատելիս ուրեմն այնտեղ հստակ իրենց արժե խնդիրը դրվել կառավարության կողմից, առաջին հերթին նկատի ունենալ սիրիահայերին տեղավորման հարցում։ Նրանք նկատի ունեն, բայց այստեղ կա մի այսպես հետաքրքիր իրողություն։ Այնտեղ ապաստանի համար դիմացների թիվը չի անցնում 50 հոգին։ Այսինքն, սիրիահայերը իրենց ինչ որ քանակության մեջ, որ այս պահին գտնվում են Հայաստանում, ապաստանի կարիք փաստորեն ունեն առնվազն ամենաշատը 1/4-ով։ Մնացածը ինքնուրույն լուծել են։ Ինքնուրույն լուծել են, տարիների ընթացքում այստեղ ինչ-որ բնակարան ունեն, ազգականներ ունեն եւ այլն։ Այսինքն ժողովրդական օգնությունն էլ ստանում են։ Այսինքն սիրիահայերի հետ կապված Հայաստանի Հանրապետությունը որոշակի եւ ուղակի պատրաստություն ու փորձ ունի նրանց ընդունելու, ինտեգրելու, պահելու, բայց այդ թիվը մեծ չի։ Այսօր ես նայում եմ հեռուստաեթերներով, շատ հաճախ մարդիկ հանդես են գալիս, թե պետք է կազմակերպել զանգվածային հայրենադարձություն եւ այլն եւ այլն։ Ես շատ ուրախ եմ, որ ինքներդ էլ շեշտեցիք այդ կետի վրա, որ համայնքը քայքայել պետք չէ, այնտեղից հավաքել էստեղ բերել պետք չէ։ Սա կարևոր բան է իրականում։ Երկրորդ հայրենադարձության կազմակերպումը նախատեսում է որոշակի քարոշություն, որ մենք կընդունենք ձեզ, եկեք եւ այլն։ Սիրիահայերի մասով ինչքանով է սա ճիշտ, կռահելը բավական դժվար է, բայց մի օրինակ էսպես ձեր համար բերեմ։ Շատ-շատ սիրիահայերը, որ գալիս են այստեղ եւ մենք ընդունում ենք իրենց հետ զրուցում ենք, իրենք ասում են, որ իրենք չեն եկել այստեղ մշտական բնակության։ Իրենք կարճատև ապաստանի համար են այստեղ եկել եւ պատրաստում են հետ վերադառնալ։ Դա կապված է իրենց Սիրիայում շատ լավ զգալու հետ, իրենց ունեցած մասնագիտությունը Սիրիայում ավելի այսպես իրագործելու հնարավորության հետ եւ այլն։ Հայաստանում իրենք պետք է դեռ ոտքի կանգնեն, մենք իհարկե կաջակցենք, եթե ցանկություն հայտնեն, բայց իրենք վերադարձի ցանկությամբ են, առնվազն իրենց մեծամասնության մեջ վերադարձի ցանկությամբ են եկել Հայաստան։ Շատ լավ, ուրեմն ինչքան հասկացա, խնդիրը այնքան մեծ չի, ինչքան ներկայացվում է, ինչքան պատկերացնում են, հա, այսինքն այդքան մեծ չի մարդկանց քանակ, ովքեր եկել են կամ եկել են հիմնականում մնալու, մեծ հաշվով ասեցիք մոտավորապես 150-ից 200 հոգու մասին է խոսքը, ընդ որում կարող է եւ 50-ից միջև 200։ Այստեղ տեսեք, մյուս խնդիրը ինչը շատ կարևոր է։ Իրականության մեջ վտանգը շատ մեծ է։ Վտանգի տակ է հայտնված մի շատ կազմակերպված, շատ հին եւ շատ կարեւոր հայկական համայնք։ Բայց այս հայկական համայնքը չի շտապում իր բնակության պետության տարածքից դուրս գալ։ Այս երկու բանը կա, վտանգը իրոք մեծ է, բայց իրենք չեն ուզում դուրս գան։ Մի մեծ խումբ Սիրիայից անցել է Լիբանան։ Մի մեծ խումբ, ասենք թե Թուրքիայով միգուցե եւ Եվրոպա է գնացել, մի մեծ խումբ եկել է Հայաստան, բայց սրանք ընդհանուր սիրիայերի քանակության մեջ չնչին տոկոս են կազմում։ Լավ, հիմա այդ չնչին տոկոս, այդ չնչին տոկոսը էլ չնչին տոկոսը, որ հիմա Հայաստանում է, հա, 50-ից ասենք մոտավորապես 200։ Այս մարդկանց հետ, չգիտեմ, նրանց խնդիրները ուսումնասիրել, ինչ որ բանով փորձել օգտակար լինել, ապաստան է, չգիտեմ, քնելու վայր է կամ ճաշելու ինչ որ մի տեղ է, այդ կարգի հարցը հնարավոր է լուծել կամ ոչ։ Մենք բոլոր սիրիահայերի հետ, այդպես արենք նաև իրաքայերի պարագայում, ամբողջական ուսումնասիրության ենք ենթարկում առանձին վերցած մարդուն, այդ առանձին վերցած մարդու ընտանիքը կամ ինչ-որ մի խումբ։
Ասենք որ մի քաղաքից վերընկացել եկել են այստեղ։ Այդ ուսումնասիրության մեջ մտնում է նրանց կարիքավորության աշճանի ճշտումը, ապաստանի կամ բնակարանի կարիք ունենալու խնդիրը, երեխաների ուսման խնդիրը, սոցիալական ապահովության խնդիրը, առողջապահության եւ այլն եւ այլն։ Ամենայն մանրամասնությամբ, ինչպիսին մենք ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, որ իրավունք ունենք օգտվելու ամենատարբեր պետական աջակցության ձևերից, նույնը տալիս ենք սիրիահայերին։ Այսինքն այստեղ առնվազն սիրիահայերի մասով աջակցության որևէ խնդիր չկա։ Մանրակրկիտ հետազոտում ենք, հարցնում ենք, ճշտում ենք, անկետան լրացնում ենք հարցաթերթիկը եւ այդ միջոցով եթե մնան կսկսենք հասկանալի է, լավ, հիմա արդեն դառնանք այն թեմային, որ դուք սկսել եք եւ ես ընդհատեցի, հա, ընդհանրապես հայրենադարձություն, ճիշտ նշեցիք, որ այն ժամանակ, երբ ստեղծվեց Սփյուռքի նախարարությունը, հայրենադարձության վերաբերյալ մի գիտաժողով եղավ, հա, որ պիտի, չգիտեմ, փաստաթուղթ մշակեր, հայեցակարգ, թե ինչ, հիմա դուք էլ հայրենադարձության եւ հետազոտությունների վարչության պետն եք, այս տարիների ընթացքում ինչ ընթացք ունեցավ այդ ծրագիրը։ Նախարարությունը ամբողջ ընթացքում աշխատեց այդ գործունեության վրա, այդ ընթացքում, եթե ընթացքը ժամանակագրորեն ներկայացնեմ, 2008-ի դեկտեմբերին Հայաստանում համահայկական մեծ համաժողով գումարեցինք, որը նվիրված էր մեծ հայրենադարձության 60-ամյակին, առաջին մասով պատմական խնդիրները բարձաբանելու նպատակ էր հետապնդում, իսկ երկրորդ մասով այսօրվա հայրենադարձության խնդիրները բարձրաձայնելու եւ լուծման ուղիներ գտնելու խնդիր էր հետապնդում։ Սփյուռքային հետ միասին նստեցինք, այսպես ասած գլուխ գլխի տվեցինք եւ ստացանք ինչ-որ մի մեծ նյութերի ժողովածու, մեծ վերլուծություններ պարունակող ժողովածու, որի հիման վրա սկսեցինք ձևակերպել մեր հայեցակարգը։ Հայեցակարգը կոչվում էր հայրենադարձության գործընթացի կազմակերպման հայեցակարգ։ Սա որպես գաղափարախոսություն հայրենադարձության դրվեց շրջանառության մեջ, սփյուռքյան կառույցների հետ քննարկեցինք, անհատների հետ, ակտիվ մարդկանց ու մետաքիր հայրենադարձությունը եւ արդյունքում ունեցանք մի հայեցակարգ, որը կառավարության հավանությանն արժանացավ 2010 թվականին։ Այդ հայեցակարգի հիման վրա անմիջապես անցում կատարվեց, ուրեմն օրենքի նախագծի մշակմանը։ Այս ամբողջ ընթացքը միջազգային փորձի ուսումնասիրության ճանապարհով էր անցնում։ Մենք գնացինք Իսրայել հրեական փորձ ուսումնասիրեցինք, մենք Հունաստանում հունական փորձ ուսումնասիրեցինք, եւ այս ամեն ինչի վրա օրենքի նախագիծը պատրաստեցինք։ Էլի քննարկելով, էլի սփյուռքյան կառույցների հետ, այսպես ասած, ձեռք-ձեռքի առաջ շարժվելով, 2011 թվականի մարտին մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ օրենքի նախագիծը հավանության արժանացավ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից եւ գործուղվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Ազգային ժողովը, դե գիտեք, այս մայիսի ընտրություններով փոխվեց, հիմա նոր ազգային ժողովի օրակարգում մտցված է եւ եթե ամեն ինչ լավ ընթանա, օրենքի նախագիծը մոտ ապագայում կդառնա օրենք եւ Հայաստանի Հանրապետությունը կունենա հայրենադարձության մասին օրենք։ Շատ լավ է, իհարկե, պարոն Եղազարյան, ինչպես մենք խոսում ենք, ուրախությամբ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը կունենա հայրենադարձության մասին օրենք, բայց մեզ լսողները առաջին հարցը, որ առաջանում է իրենց մոտ, ասում ես մարդիկ, ես ինչ են խոսում, հայրենադարձություն են խոսում, բայց տեսեք, թե արտագաղթը երկրից ինչքան է, այսինքն ինչ հայրենադարձության մասին է խոսքը, երբ որ երկրից են անդադ գնում, մենք ասում ենք արիտուն, երկրից անդադ գնում են։ Այդ փորձը, որ ուսումնասիրել եք տարբեր երկրների, ինչ է ասում, մոտավոր գներով տանը ինչ վիճակ պիտի լինի, որ մարդիկ հայրենադարձվեն կանտուն։ Տեսեք, սա շատ հետաքրքիր հարց է իրականում, շատ հաճախ պատասխանում ենք այս հարցին, բայց այսպեսի մի բան ասեմ, օրինակ հրեաները, երբ որ 90-ականների սկզբին մեծ հայրենադարձություն էին անում հետ խորհրդային երկրներից, նույնքան մեծ էլ արտագաղթ կար իրենց երկրից, այսինքն եթե միլիոնից ավել մարդ ներգաղթեց Իսրայել, կես միլիոն էլ դուրս եկավ Իսրայելից այդ նույն ընթացքում, այսինքն մի բան պարզ է, որ մերը մենակ գնում են, չեն գալիս։ Հիմա տեսեք, չէ, իրականում էկողներ էլ կան, եւ եթե ասենք ինչ-որ թվեր համադրենք քաղաքացիության համար դիմողների, այդ քաղաքացիությունը ստացածների, ծրագրի մասնակիցների եւ այլն եւ այլն, մենք ունենք որոշակի թիվ Հայաստանում հաստատված փյուրքահայերի։ Իհարկե, քանի որ հայրենադարձի կարգավիճակը իրավական առումով գոյություն չունի, նա հայրենադարձ անվանել չենք կարող, բայց առնվազն հայրենադարձ գաղափարական իմաստով կարող ենք։ Այդ մարդկանց թիվը 5-7000 է։ Դա փոքր թիվ է։ Քանի տարիների ընթացքում երկխաղաղության ընդունումից հետո, այսինքն 2008-ին, երբ որ սկսեց գործի դրվել երկխաղաղության մասը, այսինքն կարողացան դիմել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալ որպես երկրորդ քաղաքացիություն, այդ օրվանից սկսած 5-7000-ի մասին է խոսքը։ 5-7000 ստացել են երկխաղաղություն, թե 5-7000 ստացել են մնացել։ Այդքան հայրենադարձ։
երկհաղաքացիություն շուրջ 20,000 մարդ է ստացել, բայց մենք հաշվում ենք այդտեղ գույքի գնում, ամեն ինչ տարբեր թվեր համեմատելով, եկել կարող ենք 5-7,000-ի վրա, քանի որ բուն Հայաստանում մշտական բնակություն հաստատած սփյուռքահայերի հաշվարկ չի իրականացվել մինչև այսօր, հստակ թիվ ասելը դժվար է, բայց 5-7,000-ը ամենաիրատեսականն է Հայաստանում հաստատված։ Լավ, մի հատ էլի շատ այսպես ընդհանուր հարցնեմ, որպես հայրենադարձության եւ հետազոտությունների վարչության պետ, Սփյուռքի նախարարությունը կամ ծեր վարչությունը հենց Սփյուռքի խնդիրների գույքագրում, ասեմ, հետազոտությունների արդյունքում կամ սփյուռքահայերի Հայաստանում ունեցած խնդիրների գույքագրում եւ այս ամեն ինչ ինչ որ մի համապարփակ տեղեկատվական ընդհանուր բազա ունեք, թե չէ։ Ունենք եւ անդադ համալրում ենք։ Հիմա ասեմ թե ինչ կերպ։ Երբ որտեղ խնդիրներն ավելի շատանում են, դուք համ անդադ համալրում եք։ Խնդիրները ամենօրյա են։ Մենք Սիրիա հայերի մասին խոսեցինք, ես ձերքիստա գիրքը բերել եմ որպես օրինակ ցույց տալու, որ անցած տարի մենք կանխազգալով ուրեմն զարգացումները Սիրիայում արագ հետազոտություն պատվիրեցինք Գիտությունների ակադեմիայի հարաբերական ինստիտուտին եւ ունեցանք Սիրիայի հայ համայնքի արդի խնդիրներ այս հետազոտությունը, որը բավական նպաստեց մեր աշխատանքներին։ Ստեղծման պահից մենք սկսեցինք համագործակցություն ակադեմիայի նորավան գիտական գիտակրթական հիմնադրամի եւ Երևանի պետական համալսարանի հետ։ Հիմնական նպատակը մեր ծրագրերը, մեր գործնեությունը կառուցել ամուր գիտական վերլուծական հենքի վրա։ Պայմանագրեր կնքեցինք առանձին նշած հիմնարկների հետ եւ սկսեցինք աշխատել։ Հետազոտությունները տարբեր ուղություններով են, սկսած հայ գաղթօջախների ուրեմն պատմությունից, արդի խնդիրների հետազոտություններից, հայ համայնքային ռեսուրսների գնահատումից, ոնց որ դուք եք ասում, եւ այդպիսի շատ հիմնահարց է, նույնիսկ մեր ունեցած հայ ժողովրդի ունեցվածքի հաստատ, այսպես ասենք, չափագրումից, ցանկագրումից եւ այլ։ Այդ բոլոր գործերն արել են։ Գիտեք, 40 գիտական հետազոտություն։ Գիտեք, ինչն է ինձ շատ հաճախ մտահոգում, որ մեր մոտ ցանկացած խնդրի մասին, երբ որ խոսում ենք կառավարության անդամների հետ, անմիջապես առաջ է բերվում այդ աշխատանքը, որ արվել է թղթի վրա, հա, ռազմավարություն ենք մշակում, հայեցակարգ ենք մշակել, օրենքի նախագիծ ենք մշակել, օրենքը արդեն ազգային ժողովում է եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը շատ լավ է, բայց իրական կյանքը բացարձակապես այլ հարթության վրա է։ Այն ինչ որ մենք անում ենք թղթերի վրա, կարծես թե իրականության հետ քիչ աղերսներ ունի։ Օրինակ, տեսեք, հայրենադարձության մասին օրենք եւ այլն եւ այլն, հայրենադարձների Հայաստանում ունեցած խնդիրներ, բայց իրականության մեջ ինչ է ստացվում, ասենք, որևէ մեկը չի ասում, թե ինչի օրինակ սփյուռքահայերը այդքան միջոցներ ուղարկում են իրենց հարազատներին, բարեկամներին, բայց չեղավ մեկը, որ այսպես կամ շատ քիչ եղան մարդիկ, ովքեր որ լուրջ ներդրումներ անեն տնտեսության մեջ, ասենք, ինչու կապի ձեռնարկությունները սփյուռքահայ չեղավ, որ վերսներ կամ երկաթգիծը վերսներ կառավարման կամ մեկ այլ մյուս ձեռնարկությունները մեծ եւ այլ, վստահության պակաս է, թե իրավունքները պաշտպանված չեն, խնդիրներ կան, չէ՞, թե չէ, ռազմավարություն մշակում ենք տեսական հարթության մեջ ամեն ինչ լավ է, բայց իրականում չեք ընդունում, որ սա խնդիր է։ Ես հարցին պատասխանեմ երկու ուղությամբ։ Մեկը, ուրեմն, մեր մասով, Սփյուռքի նախարարության մասով, եթե ասեմ, իրականության մեջ մեր յուրաքանչյուր ծրագիր գործի մեջ դրել ենք, գործի մեջ տեսել ենք, այդ ծրագիրը իրեն արդարացրել, այսինքն մենք միշտ ռեսուրսների գնահատում ենք անում, հասկանում ենք ինչ կարող ենք եւ ինչ չենք կարող, եւ ըստ այդմ որևէ ծրագիր ենք մշակում եւ դնում գործը, ուրեմն, այսպես շարժման մեջ։ Իրաքայերի ինտեգրման ծրագրի մասին, որ խոսեցի, իրականության մեջ շատ ռիսկային ծրագիր էր նանով, որ միգուցե վախ մտավախություն կա, որ Հայաստանի Հանրապետության ռեսուրսները կարող է չներեն հայրենադարձների միջի մեծ խումբ, շուրջ 1000 մարդ ինտեգրելու համար, բայց կարողացանք դա անել, պետությունը ուրեմն հնարավորություն ունեցավ, մենք հասկացանք, որ առնվազն տարվա կտրվածքով 1000-2000 հայի մենք կկարողանանք Հայաստանում ինտեգրել, հայրենադարձնել, պահել։ Հասկանում եմ, տեսեք, այն ինչ որ ռեսուրսների մասով եք ասում, համաձայն եմ, ես էլ գիտեմ, որ մեր հայրենիքը չունի այդքան ռեսուրսներ, եւ եթե այն թվերը, որ նշվում են, հա, 3-5000-10000, եթե սփյուռքահայեր կան, հասկանալի է, որ Հայաստանի Հանրապետությունը չունի այդքան ռեսուրսներ, այդքան մարդու տեղավորելու, պահելու, աջակցելու եւ այլն եւ այլն։ Այս մասով չի ասած։ Պարզապես այն մարդիկ, ովքեր այդ ռեսուրսների կարիքը չունեն, ընդհակառակը իրենք ռեսուրսներ ունեն եւ կարող են ներդրել։ Պատասխանից երկրորդ մասն է, որ ուզում եի ասեմ։ Մեր գործնեության մեջ մենք շատ սփյուռքահայերի հետ ենք շփվում, ովքեր ինչ-ինչ ներդրումներ ունեն արած։ Անում են, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։
ներդրումներ անում է։ Իհարկե ես ձեր հետ համաձայն եմ, որ դա այն ցանկալի ամբողջությունը չի, մեծությունը չի, ինչ որ կա, բայց արվում է։ Բոլոր դեպքերում, եթե խոսենք ռեալ, մենք այստեղ գործ ունենք բիզնես հատվածի հետ։ Իսկ բիզնես հատվածը սիրում է իր ներդրումները անել հայրենասիրության գաղափարը, ես չեմ շահարկում։ Եվ դրան չեմ էլ փորձում։ Բիզնես հատվածը փորձում է իր ներդրումը անել այնպիսի տեղում, որտեղ ռիսկայնությունը մեծ չի։ Իսկ մեր տարածաշրջանը ռիսկայնության առումով բավական մեծ է։ Ես ասեք մեր երկիրը։ Համեմատության համար ասեմ Վրաստանը, որը ունի ծով եւ աշխարհագրական ավելի հարմարավետ դիրք, իրենց սփյուռքի ներդրումների մասով 10 անգամ մեծ զիջում են։ Այսինքն իրենց սփյուռքն էլ ներդրում չի ամջնած, իրենք խոսում են 2 միլիոնով սփյուռքի մասին։ Բայց մեր սփյուռքը ուր, իրենց սփյուռքը ուր։ Տեսեք, մեր սփյուռքը եթե արևմուտքից պետք է գա ներդրում անի, իրենց սփյուռքը հյուսիսից պետք է գա Ռուսաստանից, այնտեղ հզոր վրացի գործարարներ կան, բայց չեն անում։ Տարածաշրջանը ինքնին ռիսկային է։ Ադրբեջանի մասին չեմ խոսում, նա բոլորովին այլ պատմություն է։ Բայց մեր պարագայում ասել թե սփյուռքը ներդրում չի անում, այսպես ասենք, որպես ճշմարտություն ամբողջությամբ չի արտացոլում ճշմարտությունը։ Ես հերո եմ այն մտքից, որ սփյուռքը բացարձակապես ներդրում չի անում։ Իհարկե որոշ ներդրումներ կան։ Խոսք այն մասին է, թե այդ ներդրումները կամ ներդրումների պոտենցիալը ինչքանով է օգտագործվում։ Խոսքը նրանց իրավունքների պաշտպանության մասին է։ Եթե մենք նորմալ բիզնես միջավայր ունենայինք, սփյուռքի նախարարությունը սփյուռքում եթե հայտարարում է, թե եկեք անարգել եւ ապահով ձեր ներդրումն արեք, զարգացրեք ձեր բիզնեսը, շատ ավելի կլինեն, եթե չիմանային, որ Հայաստանում փաստաբանները նախատեսում են հատուկ հանձնաժողով ստեղծել, որը պիտի պաշտպանի սփյուռքահայ ներդրողների իրավունքները, որոնք որ կոպիտ ասած ժողովրդախոսական լեզվով ասած ներողություն բարձրացած կծվել են այստեղ ներդրումներն արել։ Խոսքը սրա մասին է։ Այս դեպքում ասենք ձեր աշխատանքն էլ ավելի լավ կերևար, եթե տանը կարգ ու կանոն լիներ։ Ես իհարկե չփորձեմ հակադրվել, այդ գործընթացները կա, եղել են նաև բացասական բաներ, բայց հիմա ամբողջ գործունեությունը փորձում ենք ենողությամբ անել, որպեսզի, այսպես ասենք, այդ ճանապարհին միայն դրական եւ միայն հաջողություններ գնա արձանագրենք։ Այն որ ներդրումների քանակը բավական քիչ է, բոլորս էլ գիտենք, բայց դրանք կան եւ հույս ունենք, որ կաճեն։ Մենք մեր ամենօրյա գործով առնվազն նպաստում ենք որսի ներդրումները Հայաստանում։ Կամ եթե մարդիկ ասենք այսօր ռիսկ չեն անում, հա, մեծ ներդրումներ անել, հաշվի առնելով որ բիզնես միջավայրը ապականված միջավայր է, կոպիտ ասած, մեկ այլ ուղղություն զբոսաշրջությունն է, կառավարությունը հայտարարում է զբոսաշրջությունը գերակայողություն բան, բայց սփյուռքը հայ է, որ որպես զբոսաշրջի պետք է գա հայրենիք, ինչ է տեսնում, ինչ գներ, մյուս անգամ կգա, կամ այդ ծրագրերը, որ դուք անում եք, ինչ տպավորությամբ են գնում, մյուս անգամ գալիս են։ Այ մեր ծրագրերի մասով ասեմ, որովհետեւ այսպես ասած ես ինքստնտեսագետ չեմ, բայց փորձեմ մեր ծրագրերի մասով ասել, որովհետեւ ավելի այսպես իրատեսական լինի, արիտուն նախ ծրագրի էության մասին, որպես կանոն դա նույնացնում են հայրենադարության հետ, իրականում այդպես չի։ Այդպես չի, հասկանալի է, որ այդպես չի։ Բերում ենք սփյուռքային երեխաներին տարիքային առանձին խմբի պատկանող Հայաստանում ինտեգրում ենք այսպես հայկական նաև ասեք սոցիալական որոշակի խմբ։ Չէ, սոցիալական չէ։ Չէ, դա եթե ասում եք գնալ գալը իրանք պիտի հոգան, այդ նշանակում է հարուստների եւ միջին խավի համար է, աղքատների համար չի։ Չէ, բոլորին էլ այդպես իրականության մեջ ասենք արտերկից արեմուտքից որ գալիս են կամ Ռուսաստանից, այնտեղ տոմսերի գների մասով ծախսերը մեծ չեն, ասված տվել չի խնայել։ Նու բոլոր դեպքերում գալիս են եւ սոցիալական այսին տեսնում ենք ինչպեսի երեխաներ են, հարուստի երեխաներ էլ կան, ոչ այնքան հարուստ երեխաներ էլ կան, գալիս են։ Եվ սրանց թիվը օրորի աճում է։ Եթե մենք ցնեն 300-ով, այսօր 1300 ունենք։ Համաձայն եմ, բայց որ ինչ որ մի ծախսերի ինչ որ մի քանակ դրվում է նրանց վրա, այդ նշանակում է, որ ճունը որ ընտանիքի սփյուռքահայ ընտանիքի երեխան հնարավորություն չունի գալ տուն։ Բայց այստեղ երկրորդ խնդիրը կա։ Ծախսերը մեր վրա վերցնելու պարագայում մենք կարող ենք եւ էկողների այսպես ընտրության process-ը դնեինք վտանգի տակ։ Այսինքն համայնքներում ինչ սկզբունքով էին մարդ ընտրելու, որպեսզի մեր ծրագրին մասնակցի։ Ու մենք առաջնայնությունը տալու աղքատին թե հարուստին, չէ՞ որ հավասարաչափ հայեր են։ Ինչ որ մեխանիզմ է պետք գտնել, որ բոլորին համար։ Երբ որ տոմսը վերցնում են գալիս, մենք կարողանում ենք խելացի հերթափոխ սահմանելով տարեստարի բոլորին ընդգրկել ծրագրի մեջ։ Իսկ մեր ֆինանսավորման գալու դեպքում, մենք միգուցե եւ որոշակի խնդիր ունենայինք սա այդ կապված։ Դրա համար ու ասեմ, դա ոչ միայն մեր, նաեւ սփյուռքյան մեր գործընկեր կազմակերպությունների առաջարկն է, որ այդ մի բանը մնա իրենց վրա։ Շատ հաճախ ծախսերը հոգում են ոչ թե անձամբ ընտանիքները, այլ սփյուռքյան կազմակերպությունները։ Այսինքն նաեւ սփյուռքյան կազմակերպությունները արիտան ծրագրում ունեն սեփական ներդրումը, ինչը ողջունելի եւ ծափահարելի է։
Սփյուռքի նախարարության համար հիմա ամենաշատ այսպես առաջնային որ հարցությունն է, ես պետք է դիտենք Հայաստան-Սփյուռք հարաբերությունները, ու հասկանալ են ինչ որ ավում արիտուն կամ համահայկական համաժողովներ եւ այլն եւ այլն։ Տպավորություն է ստեղծվում, թե ավելի շատ սկրթական մշակութային հարցության մեջ է, որ ավելի շատ լուսաբանվում է, չգիտեմ, ներկայացվում է եւ այլն, բայց ոչ տնտեսական, սոցիալական կամ քաղաքացիական հարցություն։ Տեսեք, այստեղ խնդիրը շատ հարցադրում շատ կարևոր է եւ ես իմ պատասխանով փորձեմ նաեւ այս հարցի մենք արդեն ավարտում ենք հնարավորինս։ Հիմա կփորձեմ 1 րոպե։ Այստեղ խնդիրն հետեւյալն է։ Սփյուռքի նախարարությունը իրականության մեջ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների Հայաստանի կողմից համակարգող գերատեսչությունն է։ Ինքը հարցերի բոլոր հարցերի լուծողը չէ։ Բոլորս էլ գիտենք, որ ամեն նախարարություն Սփյուռքի հետ կապված սեփական բաժինն ունի։ Մենք Սփյուռքի եւ Հայաստանի շփումների համակարգողն ենք Հայաստանի կողմից։ Ըստ այդմ, եթե կա խնդիր, սկսած տնտեսական ներդրումներից, այս մշակութային ծրագրից կամ մեկ այլ ծրագրից, մենք փորձում ենք դա պատվիրակել պատկան նախարարությանը, որը եւ դա իրականացնում է։ Մեր մասով կարևորագույն ծրագրերը 3-ն են, 3 ուղություն ունենք համահայկական ներուժի համախմբում, ինչի առումով մենք հսկայական աշխատանքեր ենք արել, ունենք այսօր 5-ից ավելի համահայկական մասնագիտական ընկերակցություններ, ճարտարապետներ, իրավաբաններ, արվեստագետներ եւ այլն, որոնք լուրջ ծրագրեր են մասնակցում գործընկեր են մեր հանրապետության հետ։ Մենք հայրենադարձության օրենսդրական հիմքը նախապատրաստել ենք եւ մոտակա շրջանում կկարողանանք արդեն հայրենադարձության հարցով լրջորեն զբաղվել, եւ երրորդը հայապահպանությունն է Սփյուռքում, ելի ունենք զգալի հաջողություններ, սկսած արիտուն ծրագրից, իմ Հայաստան համահայկական փառատոնից եւ տասնյակ այլ ծրագրեր, որոնք կոչված են այս հարցում նպաստ բերել։ Շատ լավ, շնորհակալ եմ, գիտեմ, որ թեման անսպառ է, ինչքան գնանք, այնքան շերտեր տան, հատկապես որ Սփյուռքն էլ մի այսպես միասեր տարածք չի։ Բայց դե ժամանակը սպառվեց, այսօր սրանով բավարարվենք։ Շնորհակալ եմ զրույցին համար։ Ձեզանից էլ շնորհակալություն։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Սփյուռքի նախարարության հայրենադարձության և հետազոտությունների վարչության պետ Արման Եղիազարյանի հետ։ Լավ մնացեք։